Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին ընտրված թեմաների, ինչպես նաև հրավերի համար, եւ իմ խոսքում կփորձեմ ներկայացնել Արցախում տիրող այսօրվա իրավիճակը եւ հնարավոր զարգացումները։ Արցախի ներկայիս վիճակի ու նրա ապագայի հետ կապված ցանկացած քննարկում այսօր պահանջված է, քանի որ գլոբալ ու տարածաշրջանային վերջին զարգացումները նոր մարտահրավերներ են առաջադրում հայ ժողովրդին։ 2020 թվականի աշնանային պատերազմից հետո Արցախում ստեցված կածությունը լուրջ վերլուծությունների կարիք ունի, հայկական երկրորդ հանրապետության ազգաբնակչության անվտանգության խնդիրները մշտական ուշադրության տակ պահելու, կորցրած պաշտպանական հնարավորությունները վերականգնելու և խաղաղապահ զորակազմի գործողությունները ընդհանուր համակարգի մեջ ճիշտ համադրելու տեսանկյունից։ Թեկուզ նախորդ օրերին որոշակի աշխատություն է նկատվել մեր երկու խորհրդարանների համագործակցության հարթակում, բայց մեր քննարկումները չեն կարող սահմանափակվել միայն քտության, մշակույթի և տեխնոլոգիաների թեմաներով։ Արցախի սահմանամերձ բնակավայրերի անվտանգության ամրապնդման և 10 օր տևած հումանիտար ճգնաժամային իրավիճակը հաղթահարելու հարցերը անպայման պետք է ներառեն քաղաքական հարցերի օրակարգում և դրանց շուրջ ծավալված մտքերի փոխանակությունը, առաջարկված գաղափարները պետք է գործողությունների ծրագիր դառնան պատկան մարմինների համար։ Արցախի դեմ Ադրբեջանի և նրա դաշնակիցների կողմից 2020 թվականի սեպտեմբերին սանձազերծված պատերազմից ու հատկապես նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից հետո մենք ապրում ենք բոլորովին այլ, մեզ համար վնասակար ու ամենօրյա վտանգներով համալրվող անվտանգային միջավայրում։ Այնպիսի տպավորություն է, որ մեր հակառակորդները մինչև այսօր ճշգրիտ ժամանակացույցով իրականացնում են նախապես մշակված և մեր խոցելի ու թույլ կետերի հաշվառումով լրացված համապարփակ ծրագիրը։ Իսկ մենք ամեն օր մտածում և այսպես չենք կարողանում համաձայնեցնել դեռ 3 իրականացված սադրանքի դեմ հակակայլը։ Սահմանամերձ գյուղերի հանդեպ իրականացվող հոգեբանական ճնշումները բոլոր հնարավոր միջոցներով այդ բնակավայրերում գյուղատնտեսական աշխատանքներին խանգարելը դրանք միջոցներ են, որոնք հաստատ մեկանգամյա չեն։ Դրանք կիրառվում են որոշակի չակերտավոր արդյունք ստանալու ակնկալիքով, իսկ Արցախ մտնող միակ գազատարի պայթեցումը տարվա այս շրջանում և այնպիսի պայմաններում, երբ բնակության մեծամասնությունը հենց բնական գազն է օգտագործում, ինչպես ջերուցման, այնպես էլ տաք ջուր ստանալու համար, բնականաբար հաշվարկված քայլ է եղել։ Միայն այսպես կարելի է Արցախում ապրող մարդկանց վերադարձնել հույսը, որ մենք բոլոր պետական ինստիտուտներով ի վիճակի ենք ապահովել նրա ընտանիքի անվտանգությունը, խաղաղ աշխատանքը, որ մենք թիկունքում Հայաստանի Հանրապետություն ունենք, պատրաստ միջազգային մակարդակով կազմակերպել արցախցիների իրավունքների պաշտպանությունը, որ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների համար Արցախը շարունակում է մնալ որպես համազգային նվաճում և համայն հայության հպարտության ու այս կարգի դրական ազդակներ։ Հենց այսպիսի ժամանակաշրջանում է անհրաժեշտ հանրային իրազեկման աշխատանքների առավելագույն համակարգումը, և այն պետք է դիտարկել որպես հետպատերազմյան ռեաբիլիտացիայի կարևոր բաղադրիչ և համընդհանուր պետական ծրագրի մաս։ Եվ այստեղ մեծ դերակատարություն կարող է ունենալ խորհրդարանական համագործակցության հարթակը, միջխորհրդարանական կապերի նպատակային օգտագործումը։ Մնում է ափսոսանք հայտնել այն իրավիճակի կապակցությամբ, որ հայկական երկու հանրապետությունների համատեղ օրակարգում քաղաքական իրադրության, կարգավորման ուղղությամբ ձեռնարկվող ջանքերի, միջազգային կառույցներում Ղարաբաղյան թեմատիկայի, պատերազմի հետևանքների հաղթահարման, շարունակվող մշակութային ագրեսիայի և այս կարգի հարցերի և այդ թեմաների շուրջ ջանքերի կենտրոնացումը երկրորդական պլան է մղված։ Չնայած Արցախի խորհրդարանի հետ մի քանի երկրների բարեկամական խմբերի և շրջանակների գոյությանը, այնուամենայնիվ այդ հարթակների վերագործարկումը ժամանակ է պահանջում և ամբողջությամբ չի ծածկում այն դաշտը, որտեղ կարիք կա քարոշչական իրազեկման աշխատանքներ իրականացնելու և հակազդելու հակառակ կողմի ագրեսիվ ձեռնարկներին։ Որպես համատեղ ու նպատակային աշխատանքների համակարգման օրինակ կարելի է դիտարկել երկու խորհրդարանի
Հարաների արտաքին հարաբերությունների եւ պետաիրավական հարցերի հանձնաժողովներից համատեղ աշխատանքային խումբ ձևավորելու առաջարկը, որին պետք է հանձնարարել մշտապես թարմացվող օրակարգ մշակել եւ պարբերաբար իրազեկել մյուս պատգամավորներին տեղի ունեցող զարգացումների մասին։ Ակնհայտ է, որ այս աշխատանքը արդյունավետ կարող է լինել կարգավորման գործընթացում անմիջապես ներգրաված կառույցների կողմից թարմ տեղեկատվության տրամադրման պայմաններում։ Դերևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։